Զորակոչիկների առողջական ցուցանիշների ցանկը էապես խստացրել են։ Կառավարությունը տարեվերջին փոփոխություններ էր կատարել։ Մի շարք հիվանդություններ, որոնց առկայության դեպքում նախկինում ազատվում էին կամ տարկետում էին ստանում պարտադիր զինծառայությունից, այժմ այլևս նման հիմք չեն ստեղծում։ Որոշումը կառավարությունն ընդունել է անցած տարվա դեկտեմբերին, միանգամից առանց հանրային քննարկման։ Փոփոխությունների արդյունքում զինվորական ծառայության ենթակա են դառնում նաև այն անձինք, ովքեր ունեն գլխուղեղի անոթային անոմալիաներ։ Այս հանգամանքը շարունակում է լուրջ մտահոգությունների պատճառ լինել իրավապաշտպանների համար։ Նրանց խոսքով այս թեմայի շուրջ տարիներ շարունակ քննարկումներ են եղել։ Նշում են, որ նախկինում, երբ զորակոչիկները սեփական միջոցներով էին անցնում հետազոտությունները եւ նրանց մոտ հայտնաբերվում էր գլխուղեղի ուռուցքային գոյացություն, կիստա սովորաբար տարկետում էր տրվում։ Եթե ենթադրենք անձը գտնվում է ծառայության ընթացքում մարտական հերթափոխում, մարտական հերթապահություն է իրականացնում եւ դիրքերում է, ինչքանով օպերատիվ եւ արագ կկարողանան իրեն իջեցնել, տանել հոսպիտալ։ Իրավապաշտպանի խոսքով խնդիրն այն է, որ ծառայության ընթացքում զինվորների ծանրաբեռնվածությունը ավելանում է եւ ցանկացած պահի առողջական վիճակը կարող է վատթարանալ, իսկ քաղաքացիական կյանքում բուժհաստատություններ դիմելու հնարավորությունը ավելի մեծ է։ Այս քայլով Պաշտպանության նախարարությունը ցանկանում է մեծացնել զորակոչիկների թիվը, սակայն մասնագետները հակառակն են պնդում։ Դա որքան է արդարացված եւ ինչ պարտավորություն է կրելու պետությունը, եթե ծառայության ընթացքում առողջական խնդիրները խորանան։ Այս մասին պաշտոնական տեղեկություններ թերևս չկան։ Փոխարենը մասնագետները պատասխանում են հարցին, թե առողջական լուրջ խնդիր ունեցող տղան, եթե հայտնվի բանակում, ինչ հետևանքներ կարող են լինել։ Արդյունքում վստահաբար ազդում է մարդնակության վրա, ավելին մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի մեջ եթե ներգրավվեն նման մարդիկ, դա ինքնին արդեն այն մարտական խնդիրը, որ դրված է խմբի կամ մարտական հենակետի վրա, վտանգված է ամբողջովին լիարժեք տալու համար։ Մասնագետները նաև ուշադրություն են հրավիրում բժշկական հանձնաժողովների աշխատանքներին։ Ասում են, բազմաթիվ բողոքներ կան հիվանդությունների ոչ ամբողջական կամ ոչ օբյեկտիվ գնահատման հետ կապված։ Որոշ դեպքերում էլ զինակոչիկները սեփական նախաձեռնությամբ ու սեփական ֆինանսական միջոցներով կատարված հետազոտությունների արդյունքում են կարողանում ապացուցել, որ իրենց առողջական խնդիրներն ավելի լուրջ են, քան ներկայացված է պաշտոնական փաստաթղթերում։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։